գովազդի վարչությանը մենք հանձնարարական ավելացնենք Արգավանդի ճանապարհի հատվածով պետքա դիտարկել այն մեծ կտորից գովազդային վահանակների ստեղծումը ամբողջ ճանապարհով, որպիսի հնարավորություն ստեղծենք այդ տագեղ տեսարանը փակենք առհասարակ եւ նաեւ գովազդի հնարավոր նոր հարթակներ ենք ստեղծում, չգիտեմ, արաբական երկրներում է տարածված, Եվրոպայում է տարածված, շինարարությունը երբ որ ընթանում, այդ տեսակի մեկ մեծ կտորից վահանակներ են տեղադրվում, գրագետ լուսավորած եւ կարծում եմ մասնավորի հետ էլ է պետք քննարկել, որպեսզի հասկանանք իրենց ներգրավվածությունը այս գործընթացում ինչ է լինելու, եկեք այդ այրոպորտից ճանապարհը մի քիչ ավելի ցիվիլ տեսքի բերենք, որ մարդիկ, երբ որ Երևան մտնում են, առաջին տպավորությունը դրական լինի կամ նվազագույնը նեյտրալ լինի։